Ալտեր մեր Հիսուս Քրիստոս Սուրբ եղիցի անուն քո, եկես արքայություն քո, եղիցին կամք քո որպես երկինս եւ երկրի, ասած մեր հանապազորդ դուր մեզ այսօր եւ թող մեզ սպարտիս մեր որպես եւ մեկ թողուք մերոց պարտապանած եւ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չարեզի քո արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն իմաստություն հոր Հիսուս, դուր ինձ իմաստությունս բարիս խորհել եւ խոսել եւ գործել առաջի քո համենայն ժամ, իչար խորհրդոցի բանից եւ ի գործոց փրկյազիս եւ ողորմյա քո արարածոց եւ ինձ բազմամեղիս, ամեն։ Համեցեք։ Շատ լավ, մենք այսօր շարունակենք գործ Առաքելոցի 5-րդ գլուխը փորձենք ավարտին հասցնել։ Մենք կանգ առանք նախորդ անգամ գործ Առաքելոցի 5-րդ գլխի 12-րդ համարին։ Եվ առաքյալների ձեռքով բազում նշաններ եւ զարմանալի գործեր էին կատարվում ժողովրդի մեջ ու բոլորը միասիրտ Սողոմոնի սրահում էին։ Ուրիշներից ոչ ոք չէր համարձակվում մոտենալ նրանց, իսկ ժողովուրդը նրանց հարգում էր։ Եվ ավելի ու ավելի էին շատանում Տիրոջը հավատացողները, տղամարդկանց եւ կանանց բազմությունը, նույնիսկ այնքան որ հիվանդներին հանում էին հրապարակները եւ դնում պատգարակներով ու իրենց մահիճներով, որպեսի Պետրոսի անցնելու ժամանակ գոնե նրա ստվերը հասնի նրանցից մեկին։ Շրջակա քաղաքներից բազմությունը հավաքվում էր Երուսաղեմում, բերում էին հիվանդների եւ պիղծ ոգիներից տանջվողների, որոնք բոլորն էլ բժշկվում էին։ Այս առաջի հատվածում, որտեղ որ ընդհանուր նկարագրով ներկայացվում է առաջին դարի առաքելական շրջանում քրիստոնեական համայնքների պատկերը եւ որոշակի այսպես կարևոր հատկանիշներ մատնացույց է արվում այս հատվածում, որը որ կարծում եմ կարևոր է մեր ուշադրության համար։ Այս հատվածում հատկապես հիշատակվում է այն, որ նախ եւ առաջ հիշատակվում է, թե որտեղ էր հավաքվում եկեղեցին, որտեղ էին հավաքվում քրիստոնյաները։ Եվ ինչպես որ հեղինակն է նշում Սողոմոնի սրահում, այսինքն տաճարում, Սողոմոնի սրահում, որտեղ որ բացահայտ եւ առանց կաշկանդվելու քրիստոնյաները հավաքվում էին, որտեղ որ քրիստոնյաները Աստծո խոսքն էին քարոզում, ունկնդրում եւ նաեւ հոգեվոր առաքյալների կողմից նաեւ հոգեվոր կրթություն ստանում։
Եվ կարևոր է նաև այն հանգամանքը, թե ինչպես էին հավաքվում, այսինքն բացահայտ, գաղտնի չէին հավաքվում եւ մանավանդ Սողոմոնի տաճարի այս սրահը, Սողոմոնի անունով կոչվող այս սրահը այնպես էր, որ միշտ բազմամարդ էր լինում եւ այնտեղ բոլորը, թե հրեաները, թե հեթանոսներ ականատեսն էին քրիստոնյաների այս հավաքին, համախմբումին, այսինքն իրենց նպատակը նաև իրենց կենթանի օրինակը մարդկանց ցույց տալն է եւ սեփական օրինակով այդ քարոզը իրականացնելը, քրիստոնեության քարոզը իրականացնելը։ Նաև այս հատվածում մատնացույց է արվում այն հանգամանքը, թե ինչքան ակտիվ էին քրիստոնյաները, ինչքան կենթանի հավատք կար, մանավանդ ես նկատի ունեմ այն հանգամանքը, որ նշվում է այստեղ, թե բազմաթիվ հիվանդներ տարբեր տեղերից մարդիկ բերում էին, ակնկալելով, որ մի գոնե Պետրոս առաքյալի ստվերը ընկներ այդ հիվանդի վրա եւ այդ հիվանդը բժշկվեր։ Բնականաբար հասկանալի է, որ այստեղ Պետրոս առաքյալի ստվերը չէր, որ բժշկում էր այդ հիվանդներին, հասկանալի է, որ մարդիկ շատ հաճախ նաև հեթանոսների կողմից որոշակի հեթանոսական հավատալիքներ կարող էին միախառնվել իրենց տեսածին, իրենց այդ հոգևոր ապրումներին, մանավանդ չէ, որ երբ որ մարդը նորադարձ քրիստոնյա է, այդ հին իր սովորույթներից, նոտիապաշտական իր պատկերացումներից շատ բաներ դեռ պահպանվում են եւ ժամանակ է պետք եւ կրթվել հոգևոր իմաստով, որպեսզի մարդը կարողանա այդ հոգևոր անգրագիտությունը հաղթահարել։ Նույն օրինակը նաև կա մեր օրերում, այսինքն այսօր էլ ինչքան էլ մենք ասում ենք առաջի քրիստոնյա ժողովուրդն ենք եւ դարեր շարունակ մենք ունեցել ենք քրիստոնեական հավատքը, քարոզվել է հավատքը, ավետարանը եւ այլն, բայց այսօր է շատ հաճախ մարդկանց կյանքում, մարդկանց կենցաղում կտեսնեք եւ հեթանոսական, եւ սնոտիապաշտական շատ ու շատ սովորույթներ, որոնք ըստ էության ոչ մի կապ չունեն քրիստոնեության հետ եւ նաեւ շատ հաճախ մարդիկ շատ ավելի դժվար են սովորում հոգեվոր կյանքում։ Ասենք այնքան ակնհայտ ճշմարտություններ կան, երբ որ մարդուն բացատրում ես, երբ որ մարդուն հստակորեն սովորեցնում ես, որ այս մեկը մյուսի հետ պետք չի խառնել, սա ուրիշ բան է, սա մեկ ուրիշ բան է, որքան էլ որ այդ օրինակը ասենք կարող է ակնհայտ լինել, բայց մարդկանց շատ դժվար է գիտակցության հասնում կամ մարդիկ շատ դժվարությամբ են ընդունում այն հոգևոր գիտելիքները, որովհետև շատ հաճախ մարդկանց մոտ այդ սխալ պատկերացումը կա, որ հոգևոր գիտելիքների մեջ ավելի շատ պետքա լինի միստիկա, իսկ միստիցիզմի մեջ մարդը շատ կարող է իր այսպես երևակայությանը տրվել։ Ցավոք սրտի, ասենք հասարակ ձեզ օրինակ բերեմ, հա, մինչև այսօր դեռ մարդիկ, նույնիսկ այն մարդիկ, ովքեր որ միշտ գալիս են եկեղեցի կամ տարիներ շարունակ մարդիկ շփում են ունեցել հոգևորականի հետ, կապ են ունեցել եկեղեցու հետ, ոչ միայն մոմ վառելու համար են եկել եկեղեցի, այլ նաև պատարակներին մասնակցել, նույնիսկ այս տեսակ մարդիկ մինչև այսօր կարող է գան եւ ինձ հարցնեն, թե Տեր այր, Քրիստոս զոհաբերվեց, հիմա մենք ինչ ենք մատաղանում Քրիստոսից հետո, օրինակ, հա, ամենա, այսպես վերջի շրջանում տարածված վերջին տարիներին շատ հնչող հարցը, հասկանալի է, որ այս հարցը իբրև խայծ աղանդավորներն են գցել մեր հասարակության մեջ, բայց ես մի օր նույնիսկ այսպիսի զավեշտալի դեպք եղավ, ես մարդուն ասում եմ, տեսեք ասում եմ, ասեք զոհ բառը, չէ, զոհ եւ մատաղ, տարբեր բառեր են, չէ, ասում է այո, ուրեմն տարբեր բաներ են նաեւ, բովանդակությամբ իրենց, ասում է չէ, նույն բանն է, ասեք ասում եմ, գիտեք, այդ նույն բանն է, որ ես ձեզ սեղանը ցույց տամ, ասեմ սա սեղան է եւ աթոռը ցույց տամ, ասեմ սա էլ աթոռ է, հիմա դրանք տարբեր բառեր են եւ տարբեր բովանդակություն ունեն, չէ, սեղանն ուրիշ բան է, աթոռը ուրիշ բան է, հիմա
նույնն էլ ասում եմ, տեսեք, մենք չենք ասում զոհաբերություն, մենք ասում ենք մատաղ։ Հիմա եթե դուք մատաղի բովանդակությունը եւ իմաստը չգիտեք, դա չի նշանակում, որ զոհաբերություն է։ Իսկ եթե մենք մի բան չգիտենք, պետք է մեր այդ չիմացածը լրացնենք ոչ ճիշտ ինֆորմացիայով։ Ինչի համար, երբ որ կարելի է ճիշտը սովորել, հարցնել կամ լսել, ավելի ճիշտ, որովհետեւ այսօր այս տեղեկատվությունը մանավանդ այս տեսակ հարցերի հետ կապված տեղեկատվություն ստանալ այդքան բարդ չէ, մանավանդ համացանցում ամեն տեսակ, այս տեսակ, հա, նաև հատկապես այս տեսակ հարցերի պատասխաններ միշտ էլ կան եւ բազմաթիվ են։ Եվ շատ հստակ է, որ այո, տեսեք, զոհը ինչի համար էին անում մարդիկ։ Զոհը անում էին մեղքերի թողության համար, 5 տակարանում։ Մարդիկ անմեղ կենդանին տանում էին զոհաբերում էին, որպեսզի Աստված իրենց մեղքերը ներեր։ Ու ինչ տրամաբանություն էր այստեղ աշխատում։ Այն տրամաբանությունը, որ մարդը երբ որ անմեղ կենդանուն տանում էր զոհաբերման, մարդու գիտակցությանը պիտի հասներ հետևյալը, որ տես իմ մեղքի պատճառով անմեղն է տուժում։ Մեղքը ես եմ գործել, բայց անմեղն է պատասխան տալիս իմ գործած մեղքի համար։ Ուրեմն այս ծեսի զոհաբերության 5 տակարանյան զոհաբերության այս ծեսը մարդուն պիտի դաստիարակեր։ Իմաստը հենց սա էր, որ այս ծեսը պիտի մարդուն դաստիարակեր։ Երբ որ մարդը անընդհատ զոհ էր մատուցում ու գիտակցում էր, որ ինքը մեղք է գործել, բայց իր գործած մեղքի արդյունքում անմեղն է տուժում, մարդը ժամանակի ընթացքում պիտի հասներ այն գիտակցության, որ ինչքան կարելի է, ի վերջո ես պիտի ապրեմ օրինապահ կյանքով, որպեսզի անմեղը չտուժի, ես պիտի ապրեմ հավատքի կյանքով, պատվիրանների պահպանությամբ, որ կարիք չլինի անմեղի զոհաբերման ու անմեղը որպեսզի չտուժի։ Հոգևոր առումով նաև այդ անմեղը նախատիպն էր Քրիստոսի, որը ամենամեծ անմեղն էր, ով եկավ աշխարհ Քրիստոս եւ մեզ մեղավորներիս համար էլի անմեղը զոհաբերվեց։ Բայց Քրիստոսի զոհաբերությունը վերջն էր եւ դրանից հետո այլևս ուրիշ զոհ մենք չենք կարող մատուցել։ Ամենավերջին զոհը եղավ Քրիստոս, ամենամեծ եւ ամենավերջին, որովհետեւ 5 տակարանյան զոհաբերությունները չէին կարող մարդկանց փրկություն տալ։ Բայց Քրիստոսի զոհաբերությունը բերեց լիարժեք փրկություն մարդկանց։ Հիմա սա զոհաբերությունն է։ Եթե ավելի պարզ ձևակերպելու լինեմ, զոհաբերության իմաստը սա էր։ Եվ հոգևոր այդ ամենամեծ անմեղի Քրիստոսի նախատիպներ 5 տակարանյան զոհաբերությունները եւ նաեւ շատ պարզ ճշմարտություն, որ մարդու գիտակցությանը հասներ, ամեն անգամ մարդը, որ գնում էր զոհաբերություն էր անում, մարդը պիտի հասկանար, որ ինչքան կարելի է անմեղը իմ պատճառով տուժի։ Մարդը պիտի սա հասկանար եւ նաեւ անդրադառնար իր կյանքին, որ ի վերջո ապրեր օրինապահ կյանքով, օրենքների պահպանությամբ ապրեր։ Իհարկե դա չեղավ, հասկանալի է, որ մարդը սիրում է օրենքներ այսպես շրջանցել, մարդը սիրում է օրենքները պահել ձևականորեն, տառացիորեն, հետևելով օրենքների կետերին, բայց հոգով հաղորդակից չդառնալ այդ օրենքի բովանդակությանը, ինչի համար եւ Քրիստոս եւ փարիսեցիներին եւ նաեւ մեր օրյա մեզ փարիսեցիներից նաեւ քննադատում է եւ մեր ուշադրությունը կենտրոնացնում է հանգամանքի վրա։ Հիմա մատաղը մենք չենք անում, որ Աստված մեր մեղքերը ների։ Մատաղը դրա համար չի։ Եվ նույն ծիսական առումով մատաղը լրիվ ուրիշ ծես է, զոհաբերություն ուրիշ ծես է։ Եթե զոհաբերությունը տանում էին եւ կրակի վրա ողջակիզում էին, այրում էին զոհը, մատաղը մենք այդպես չենք անում։ Նախ ծիսական առումով լրիվ տարբեր բաներ են։ Երկրորդը բովանդակային առումով նպատակը, իմաստը ուրիշ է։ Մենք մատաղը ընդամենը անում ենք աղքատներին կերակրելու համար ու վերջ։ Միայն բարեգործություն է մատաղը, ուրիշ իմաստ չունի։
Մատաղը միայն բարեգործություն է, որը զուտ քրիստոնեական ավանդույթ է։ Ու գիտեք, ամենամեծ զավեշտը նույնիսկ մեկ եւ չգիտես ծիծաղած թե բարկանաս, երբ որ մարդիկ գալիս ասում են 5 կտակարան Քրիստոս ամենամեծ մատաղը եղավ։ Քրիստոս մատաղ չեղավ։ Այդ սխալ ձևակերպում է։ Քրիստոս մատաղ չեղավ, Քրիստոս զոհաբերվեց։ Երբ որ մենք նույնիսկ ասում ենք Քրիստոս մատաղ եղավ, անգիտակցաբար, ես չեմ ասում դիտավորյալ, մենք նսեմացնում ենք Քրիստոսի զոհաբերությունը։ Ես ստվերում ենք այն խորհուրդը, ինչը տեղի ունեցավ խաչի վրա։ Մատաղը զուտ 5 կտակարանում մատաղ չկա։ 5 կտակարանը թերթեք, ոչ միտեղ մատաղ բառ չեք գտնի։ Այդպիսի եզրույթ որպես այդպիսին չեք գտնի։ 5 կտակարանը առաքելական կներեք մատաղը առաքելական շրջանում հաստատված այն սիրո ճաշն է, երբ որ մարդիկ աղքատներին էին կերակրում։ Հիմա մենք էլ նույն բանը անում ենք աղքատներին կերակրելու նպատակով։ Իմաստը եւ նպատակը հիմնականում սա է։ Հիմա գիտեք, նույնը հիմա նորից մի քիչ շատ շեղվեցինք մեր բուն թեմայից գալով, որպեսզի շարքումների առիթ չդառնա, դրա համար ուզեցի հատուկ ընդգծենք հետևյալը, որ մարդիկ նման ստոտիապաշտական դրսևորումներ, նույնիսկ այսօր եկեղեցում քահանայի հետ շփվելիս, մարդիկ կարող է ասես ակնկալեն, որ դիպչելով քահանայի զգեստին ինչ որ կերպ հրաշք տեղի պիտի ունենա։ Այո, հրաշք տեղի ունենում է, բայց ուրիշ բան, այդտեղ զգեստը կապ չունի, այդ մարդու հավատքն է եւ օրհնությունն է, որ այդ Աստված է այդ հրաշքը գործող, ոչ թե զգեստը, ինչպես որ Պետրոս առաքյալի պարագային իր ստվերը չէր, որ բուժում էր, Աստծո զորությունն էր բուժում մարդկանց։ Եվ նաեւ այսօր շատ հաճախ մարդիկ այս պատմությունները ընթերցելիս, որ առաքելական շրջանում ինչքան հրաշքներ էին տեղի ունենում, կրկին այդ նույն հարցն եմ բարձրացում, թե ինչու այսօր այսպիսի հրաշքներ տեղի չեն ունենում մեր կյանքում։ Իրականում այսօր շատ հրաշքներ տեղի են ունենում, ուղղակի ուրիշ հարց է, մենք ուզում ենք այդ հրաշքները տեսնել, թե ոչ, որովհետև հրաշքների նպատակը մարդկանց զարմացնելը չէր։ Եվ առաքյալները նույնիսկ, եւ Քրիստոս առաջին հերթին, եւ Քրիստոսի օրինակով նաեւ իր սուրբ առաքյալները, երբ որ հրաշք էին գործում, իրենց նպատակը մարդկանց զարմացնելը չէր, որ տեսեք, ես այսպիսի հրաշք կարող եմ գործել։ Այսինքն որ պահից, որ հոգեվորականը կլինի, առաքյալը կլինի, որ պահից, որ այսպիսի մտադրությամբ հրաշք գործեց, այդ հրաշքը արժեզրկվում է եւ իմաստազրկվում է, որովհետեւ հրաշքը ոչ այլ ինչ է, եթե ոչ խախտված ներդաշնակության վերահաստատում, ընդհանրապես հրաշքը սա է։ Այսինքն հիմա տեսեք, մարդը եթե հիվանդ է կամ հաշմանդամ է, դա նորմալ չէ։ Այսինքն դա խախտված ներդաշնակության վկայությունն է, մարդը պիտի լինի առողջ, ունենա ամբողջական, ֆիզիոլոգիական առումով ամբողջական կեցված, կառուցվածք, դա նորմալ չի, երբ որ մարդու մի ձեռքը չկա, կամ կույր է մարդը, կամ խուլ է մարդը, այս նորմալ չի, սա խախտված ներդաշնակության վկայությունն է, իսկ որտեղ հայտնվում է Աստված, բնականաբար այդ խախտված ներդաշնակությունը վերականգնվում է։ Հրաշքը ինչպես որ մենք շատ հաճախ պատկերացնում ենք գերբնական դրսևորում չէ։ Հրաշքը ինչպես որ աճպարարներն են, հա, երբեմն ճակերտավոր հրաշքներ ցույց տալիս, հա, չգիտեմ, գիրքը չկա, մեկ էլ հանկարծ հայտնվեց։ Առաքյալները այսպիսի հրաշք երբեք չգործեցին։ Հրաշք ունի իմաստ եւ ունի բովանդակություն, ու այդ հրաշքի իմաստն ու բովանդակությունը մեր հավատքն է։ Ուրիշ ոչ մի բան։ Ասենք ամենահայտնի օրինակը կարծում եմ, որ բոլորդ կհամաձայնեք։ Փոքրիկ երեխայի աչքերի մեջ նայեք։ Արդյոք այնտեղ հրաշք չկա։ Արդյոք այդ երեխան հրաշք չի իր ամբողջ էյությամբ։ Դրանից ավելի մեծ հրաշք եք ուզում։ Երբ որ մարդիկ կարողանում են մեկը մյուսի նկատմամբ սիրով, ներողամտությամբ, երբ որ այսօր մեր երկիրը պատերազմի մեջ լինելով ունենք
հերոսացումների այսպիսի օրինակներ, արդյոք սա հրաշք չի։ Հրաշքը նրա համար չի, որ մենք նայենք ու զարմանանք։ Հրաշքը նրա համար է, որ մենք նայենք եւ փառաբանենք Աստծուն եւ անենք ամեն բան, որ այդ հրաշքը մեր կյանքում կրկնվի։ Մենք էլ կարողանանք հեղինակել մեր հրաշքը, մեր կյանքի հրաշքը։ Հաջորդ հատվածը շարունակենք ընթերցել։ Քահանայապետը եւ բոլոր նրանք, որ նրա հետ էին, սադուկեցիների խումբը նախանձով լցվեցին առաքյալների դեմ, ելնելով եւ ձերբակալեցին առաքյալներին ու հրապարակավ բանտ նետեցին։ Ապա Տիրոջ հրեշտակը գիշերով բանտի դռները բացելով եւ նրանց դուրս անելով ասաց. գնացեք կանգնեք տաճարի մեջ եւ այս կենարար պատգամը փոխանցեք ժողովրդին։ Եվ երբ այս լսեցին, առավոտյան տաճար մտան եւ ուսուցանում էին։ Եկան քահանայապետն ու նրանք, որ իր հետ էին, հավաքվեցին ատյանում եւ հրեաների ամբողջ ծերակույտը եւ մարդ ուղարկեցին բանտ առաքյալներին բերելու։ Երբ սպասավորները գնացին, նրանց բանտում չգտան, վերադարձան, պատմեցին եւ ասացին. Բանտն ամենայն զգուշությամբ փակված գտանք, իսկ պահապաններին դռանը կանգնած բացեցինք, բայց ներսում ոչ ոքի չգտանք։ Երբ տաճարի պահակախմբի ղեկավարն ու քահանայապետներն այս խոսքը լսեցին, շփոթվեցին, թե արդյոք այդ ինչ է, որ տեղի ունեցավ։ Եվ ահա մեկը եկավ ու նրանց պատմեց. ահա այն մարդիկ, որոնց դուք բանտ էիք դրել, տաճարում կանգնած ուսուցանում են ժողովրդին։ Այդ ժամանակ պահակախմբի հրամանատարը սպասավորների հետ գնալով նրանց բերեց առանց բռնության, որովհետև վախենում էին ժողովրդից, որ հանկարծ չքարկոծվեն։ Եվ բերելով նրանց ատյանի առաջ կանգնեցին, քահանայապետը հարցրեց եւ ասաց. միթե ձեզ խիստ չպատվիրեցինք չուսուցանել այն անունով, բայց ահավասիկ Երուսաղեմը լցրիք ձեր ուսմունքով եւ այն մարդու արյան պատասխանատվությունը գցում եք մեզ վրա։ Պետրոսն ու առաքյալները պատասխան տվեցին եւ ասացին. պետք է առավել Աստծուն հնազանդվել, քան մարդկանց։ Մեր հայրերի Աստվածը հարություն տվեց Հիսուսին, որին դուք սպանեցիք, խաչափայտից կախելով։ Նրան Աստված իր զորությամբ բարձրացրեց որպես առաջնորդ եւ փրկիչ Իսրայելին ապաշխարություն եւ մեղքերի թողություն տալու համար։ Մենք նրա այս խոսքի վկան ենք, ինչպես նաեւ Սուրբ Հոգին, որ Աստված տվեց իրեն հնազանդվողներին։ Եվ երբ նրանք լսեցին այս, սաստիկ զայրացան եւ ուզում էին սպանել նրանց։ Պարզ է, ինչ տեղի ունեցավ, որ երկրորդ անգամ կրկին ձերբակալեցին Պետրոսին եւ Հովհաննեսին, ովքեր որ այսպես համարձակ Սողոմոնի սրահում քարոզում էին։ Հիշում եք, առաջին անգամ երբ որ ձերբակալեցին, խիստ պատվիրեցին, որ Հիսուսի անունով այլևս չքարոզեք։ Իհարկե Պետրոսն ու Հովհաննեսը բնականաբար չլսեցին եւ արդյունքում նորից բանտարկվեցին եւ տեղի ունեցավ հրաշք։ Ասում է, Աստծո հրեշտակը եկավ, դռները բացեց, առաքյալներին դուրս հանեց, պատվիրեց, որ գնան կրկին տաճարում քարոզեն։ Հիմա բնականաբար այս փաստը պիտի զայրացներ քահանայապետներին, սադուկեցիներին, օրենսգետներին եւ նորից Պետրոսին եւ Հովհաննեսին բերեցին ատյան քննության։ Եվ բնականաբար նորից եմ ընդգծում, մենք նախորդ հանդիպումների մասին այդ խոսել ենք արդեն, շատ չկրկնվեմ, բայց հիշենք, որ իրենց հիմնական ու միակ մտավախությունը այն էր, ոչ թե ինչ են քարոզում, այլ հիմնական մտավախությունը այն էր, որ խժդժություն կամ որևէ առիթ չդառնա հրեական համայնքում պառակտումների, պայքարի, որովհետև հռոմեական կայսրությունը դա պարզապես չէր ների հրեաներին, հրեա ղեկավարներին, որտեղ հրեա ղեկավարները լուռ այսպես համաձայնության մեջ էին հռոմեական կայսրության ղեկավարների հետ, որ մենք հանգիստ, խաղաղ, առանց խժդժությունների կապրենք, դուք էլ թույլ կտաք մենք մեր կյանքը, մեր կենցաղը, մեր հավատքը առաջնորդել այնպես ինչպես որ մեր ավանդույթն է եւ ինչպես որ մենք կամենում ենք։
Բայց մյուս կողմից պարտադիր չէ, որ առաքյալների այս ազատագրումը բանտից դիտել անպայման այսպես գերբնական նորից հրաշք։ Հնարավոր է, որ ինչ որ մեկին Աստված իբրև հրեշտակ ասելով մենք առաքյալ նկատի ունենք, հա, առաքված։ Ինչ որ մեկը, որ գալիս է, ինչ որ ավետիս բերելու։ Հիմա կարող է եւ դա լինի որևէ մարդ, որը եկավ եւ առաքյալներին բանտից ազատեց։ Եվ այստեղ շատ կարևոր է նաև այն հանգամանքը, որ առաքյալները քաջությամբ եւ անկոտրում ոգով իրենց գործն էին իրականացնում եւ իրենց քարոզչությունն էին իրականացնում, այսինքն առաքյալները երբևէ չվախեցան, որովհետեւ իրենց պայքարը հանուն ճշմարտության էր եւ այն սկզբունքները, որոնց որ դավանում էին առաքյալները, դրանք երբեք զիջել հնարավոր չէր։ Եվ առաքյալների մոտ իսպառ վերացած էր այդ վախը եւ քահանայապետների կողմից եւ ատյանի կողմից, այսպես անընդհատ հնչող սպառնալիքների արդյունքում ամեն դեպքում պատրաստ էին հալածանքների, պատրաստ էին զոհաբերությունների, ինչպես որ իրենց սովորեցրեց եւ իբրև օրինակ տվեց մեր Տեր Հիսուս Քրիստոս։ Այսինքն երբեք չի կարելի զիջել եւ երբեք չի կարելի վախենալ։ Մանավանդ հոգեվոր կյանքում, հավատքի կյանքում կոմպրոմիսը երբեք մեզ որևէ դրական արդյունք չի տա։ Առհասարակ հոգեվոր կյանքում կոմպրոմիս չի կարող լինել։ Կարող է մարդկային հարաբերություններում, որևէ այլ հարաբերություններում ճիշտ է կոմպրոմիսը, չգիտեմ, միմյանց հետ ճիշտ կամ խաղաղ հարաբերություններ կառուցելու լավ բանաձև է։ Առհասարակ ես դեմ չեմ կոմպրոմիսին, որովհետև երբեմն լինում են իրավիճակներ, որ պետք է անհրաժեշտ է։ Բայց հոգևոր կյանքում պարզապես անթույլատրելի է, որովհետև հոգևոր կյանքում կոմպրոմիս ասելով մի կողմն Աստված է, մի կողմում Սատանան։ Հիմա ում հետ մենք պիտի կոմպրոմիսի գնանք։ Բնականաբար մենք Սատանայի հետ կոմպրոմիսի չենք գնալու, կամ եթե գնացիր, ուրեմն պարտվեցիր։ Չկա միջին ճանապարհ հոգևոր կյանքում, պարզապես միջին ճանապարհ գոյություն չունի, կամ հավատում ես Աստծուն, կամ չես հավատում։ Չի կարող մարդը մի պահ լինել հավատացյալ, մի պահ չլինել հավատացյալ։ Ինչը չնայած որպես օրինակ մենք մեր կյանքի ընթացքում շատ հաճախ վերապրում ենք։ Իսկ առաքյալները շատ հստակ գիտեին իրենց անելիքը, որ պետք է Աստծո գործը, Աստծո խոսքը քարոզել եւ Քրիստոսի գործը շարունակել աշխարհի վրա։ Իրենք հենց դրա համար էլ կոչված էին եւ հենց դա էլ իրենց առաքելությունն էր։ Գիտեք, հոգևոր կյանքում մենք շատ հաճախ տեսնում ենք մարդկանց, ովքեր որ կաշկանդվում են մի տեսակ հոգևոր իրենց ոչ թե ցույց տալու, որ իրենք հավատում են կամ քրիստոնյա են, այլ կաշկանդվում են հոգևոր այն արժեքները եւ սկզբունքները, որոնք փոխանցված են իրենց, այդ ամեն ինչը կիրառել եւ ապրել։ Քրիստոնյայի կյանքը ներփակված կյանք չէ։ Երբ որ ես ինքս իմ անձնական կյանքում քրիստոնյա եմ, մարդկանց հետ հարաբերվելիս, մարդկանց հետ շփվելիս ես փորձում եմ ցույց տալ, որ ես հավատում եմ Աստծուն։ Գիտեք, սա ոչ մի կապ չունի իրականում քրիստոնեության հետ, որովհետև քրիստոնեությունը երբևէ մեզ չի տալիս այնպիսի արժեքներ կամ այնպիսի կենցաղավարության ձև, որ մենք պիտի ամաչենք մարդկանց հետ շփվելիս կամ առհասարակ մեր հասարակական կյանքում ընդհակառակը։ Այն սկզբունքները, այն արժեքները, որ քրիստոնեությունը մեզ սովորեցնում է եւ մեզ տալիս է, այդ արժեքների համար արժի մեռնել, ուրեմն նաեւ արժի ապրել։ Ուրիշ որտեղ կգտնեք այդպիսի արժեքներ, որի համար արժի մեռնել։ Ես չեմ ասում ուրիշ տեղ ընդհանրապես չկա, բայց քրիստոնեության մեջ այդ արժեքները շատ ավելի խտացված են։ Եվ եթե կա մի արժեք, որի համար կարելի է մեռնել եւ պետք է կյանքը, պատրաստ ենք կյանքներս տալու, ուրեմն այդ արժեքի համար նաեւ պետք է ապրել։ Ուստի առաքյալները նաեւ այս օրինակը տվեցին մեզ։ Իրենք պայքարեցին, իրենք ապրեցին։ Ես նպատակը անպայման հալածվելը կամ նահատակվելը չէր։ Դա բնական հետևանքներ այն իրականության, որի մեջ որ իրենք ապրում էին, հաշվի առնելով, որ հռոմեական կայսրություն, հեթանոսական աշխարհ չպիտի հանդուրժեին
այն ուսմունքը, որ առաքյալներն էին տարածում եւ բնականաբար պիտի հալածանքներ լինեին, բայց անկախ նրանից նպատակը մարդ քրիստոնյայի տանջվելը, տառապելը կամ չգիտեմ, այսպես կեղեքված ապրելը չէ, քրիստոնյայի նպատակը լիարժեք ապրելն է, լի կյանքով ապրելն է։ Իսկ լիարժեք կյանքի ամենակարևոր պայմանը սկզբունքներ ունենալն է, արժեքներ դավանելն է։ Եթե մարդը չունի այդ սկզբունքները, չունի այդ արժեքները, մարդու կյանքը ինչ իմաստ ունի։ Այսօր շատ հաճախ մարդիկ նույնիսկ հասնում են հուսահատության եզրին, որտեղ չկան այդ արժեքները, կամ այդ արժեքները կան, բայց գիտակցված չեն, ապրված չեն։ Անկախ իրավիճակից, նույնիսկ այսօրվա այս պատերազմական իրավիճակում շատ հաճախ մենք կարող ենք տեսնել հուսահատ մարդկանց, բայց այդ հուսահատությունը վախի դրսևորում է նաև։ Այդ հուսահատությունը նշանակում է չկան այն արժեքները, որի համար որ մենք գտնում ենք, որ պետքա որ մենք ապրենք։ Փառք Աստծո, այսօր մեր ժողովրդի մեջ, մեր հասարակության մեջ այդ օրինակները շատ ավելի քիչ են, որտեղ մարդիկ այսօր տեսնում են ամենամեծ արժեքը իրենց համար հայրենիքը, Արցախը, հայրենիքը, հայի կոչումը, հայը առհասարակ, սա այն բացարձակ արժեքն է մեզ համար, որի համար արժի ապրել եւ պետք է ապրել, ուրեմն նաեւ պետք է պատրաստն է զոհվելու եւ կյանքը տալու։ Սա է այն դավանանքը, որը որ մեզ նաեւ պիտի առաջնորդի հաղթանակի։ Առանց դրա չկա հաղթանակ։ Ինչ տեղի ունեցավ հետո։ Գամաղիել անունով մի փարիսեցի կար Ատյանում, որն օրենսուսույց էր եւ ամբողջ ժողովրդի կողմից պատվված մարդ էր։ Ատյանում ոտքի ելավ եւ հրամայեց, որ առաքյալներին կարճ ժամանակով դուրս հանեն։ Ապա նրանց ասաց. ով իսրայելացիներ, զգուշ եղեք, թե այս մարդկանց պարագային ինչ պետք է անեք։ Բոլորովին վերջերս մեջտեղ եկավ Թևդասը, որն իր մասին ասում էր, թե ինքը երևելի մեկն է, եւ որին հարեցին թվով մոտ 400 մարդիկ։ Նա սպանվեց եւ բոլոր նրանք, որ նրա հետ միաբանված էին, բաժան եղան, եւ նրանցից ոչինչ չմնաց։ Դրանից հետո Մարդահամարի օրերին մեջտեղ ելավ Հուդա Գալիլեացին եւ ապստամբեցրեց ժողովրդին, բայց նա էլ սպանվեց, եւ բոլոր նրանք, որ նրա հետ համաձայնվել էին, ցիրուցան եղան։ Արդ, այժմ ասում եմ ձեզ, հեռու մնացեք այս մարդկանցից եւ բաց թողեք նրանց, որովհետեւ եթե այդ խորհուրդը կամ այդ գործը մարդկանցից է, ինքն իրենով կկանխվի, իսկ եթե նրանց գործը Աստծուց է, չեք կարող այն կանխել, միգուցե աստվածամարդ դառնաք։ Հավանություն տվեցին նրան եւ առաքյալներին կանչելով գանահարեցին նրանց եւ պատվիրեցին, որ Հիսուսի անունով այլևս չխոսեն եւ արձակեցին նրանց։ Իսկ նրանք Կատյանից գնացին ուրախանալով, որովհետեւ Տիրոջ անվան համար անարգանքի էին արժանացել եւ ամեն օր տաճարում, թե տներում չէին դադարում ուսուցանել եւ ավետարանել Հիսուս Քրիստոսին։ Այստեղ մենք տեսնում ենք իմաստուն մի մարդու Գամաղիել անունով, առհասարակ Գամաղիելը, որ նշվում է, չէ, որ փարիսեցի է։ Սովորաբար փարիսեցիները հրեական միջավայրում միշտ ունեին բացառիկ հարգանք, իրենց այդ օրինապահության, խիստ օրինապահության պատճառով իրենց այդ օրինապահությունը միշտ հարգանքի է արժանացել ժողովրդի եւ հասարակության լայն խավերի մոտ։ Սովորաբար փարիսեցիներին դրա համար հասարակ մարդիկ հարգում էին եւ Գամաղիելն էլ այդ մարդկանցից մեկն էր, ում ոչ միայն պարզապես հարգում էին, այլ նաեւ սիրում էին։ Իսկ թե ինչու էին սիրում, այս պատմությունից իր դիրքորոշումից կարծում եմ պետք է որ ձեզ պարզ լինի։ Մարդը արդարամիտ էր։ Մարդը ճշմարտությունն էր տեսնում եւ արդարամիտ էր։ Սա նաեւ իրես խոսքը լսելով Ատյանում կարելի է ենթադրել, որ շատ ավելի լիբերալ էր ու
Մարդը շատ հստակ մի քանի կարևոր սկզբունքներ ընդգծեց իր խոսքի մեջ հավատքի հետ կապված։ Առաջին հերթին ինչ էր ուզում ասել Գամաղիելը, չէ, ասեց, ինչ եք ընկել այս մարդկանց հետևից։ Եթե այս մարդիկ ինքնա կոչ են, ինչպես որ շատ մյուս դեպքերում իրենց ուսմունքը կվերանա, կմարի։ Եթե Աստծուց է, պայքարեք, չպայքարեք, ոչինչ անել չեք կարող, ու արդյունքում կստացվի, որ դուք Աստծո դեմ եք պայքարում։ Հիմա Գամաղիելի այս խոսքի մեջ հետևյալ նաև ենթադրությունը կա եւ շեշտադրումը, որ հավատքը ենթադրում է ազատություն։ Եթե հավատքի մեջ չկա ազատություն, այդ հավատքը չի կարող կենթանի եւ գործուն լինել։ Ուրեմն թողեք այս մարդկանց ազատ։ Հավատում են, թող ազատորեն հավատան նրան ինչին, որ իրենք գիտեն, ինչին ծանոթ են կամ ինչպես որ պատկերացնում են։ Երկրորդ կարևոր բանը ամեն դեպքում, չնայած որ ամեն ինչ Աստծո կամքի համաձայն է եւ ամեն ինչ Աստծո ձեռքում է, բայց յուրաքանչյուր մարդ նաեւ ունի պատասխանատվության իր բաժինը։ Ուրեմն այս մարդկանց թողեք իրենց պատասխանատվության բաժինը իրենց թողեք եւ թողեք իրենք վերցնեն այդ պատասխանատվությունը։ Դուք դրա փոխարեն, նրանց փոխարեն որոշում մի կայացրեք։ Եվ հաջորդ կարևոր բանը չի կարելի սեփական ազատությունը ուղղել Աստծո կամքի դեմ։ Եթե մարդիկ Աստծո կամքով են անում առաքյալները, այն ինչ որ անում են, դուք չեք կարող այդ կամքի դեմ պայքարել, որովհետև միևնույն է Աստծո կամքը թագավորելու է եւ Աստծո կամքը լինելու է մեր կյանքում։ Ընդամենը դուք այդ պայքարի մեջ կորցնելու եք եւ ձեր ազատությունը եւ նաեւ ձեր հավատքը։ Ընդամենը Գամաղիելը այս պարզ ճշմարտություն էր, որ այլ կերպ շարադրեց Ատյանում, ինչին բնականաբար Ատյանի մարդիկ համաձայն եղան։ Հիմա մենք Աստծո կամքի դեմ ենք պայքարում շատ հաճախ։ Երբ որ մենք թելադրում ենք ասում, որ Տեր Աստված ինձ այս բանը տուր, ես այսպես եմ ցանկանում, կամ այս մեկը այսպես եմ ցանկանում։ Բայց մենք մեր խնդիրը Աստծո կամքի դեմ պայքարելը չի, մեր խնդիրը Աստծո կամքը բացահայտելն է եւ այդ կամքի մեջ ապրելն է, որտեղ Աստծո կամքը մեզ մեր ազատությունից չի զրկում։ Եթե այո, մենք եվրոպական ճակերտավոր արժեքներով մտածենք, որ ազատությունը այն է, որ ինչ ցանկանամ, այն պիտի ես անեմ, այո, այս առումով Աստծո կամքը մեր ազատությունից մեզ զրկում է, որտեղ Աստծո կամքը ասում է, այս մեղքը մի գործիր, այսպես մի ապրիր, այսպես մի ապրիր, այս սխալը մի արա եւ այլն եւ այլն։ Բայց մեր ներքին օրենքը, մեր ներքին բարոյականությունը մեզ ասում է, որ այսպես պիտի ապրես։ Մեր ներքին բարոյականությունը մեզ անընդհատ տանում է դեպի Աստծո կամքը։ Հետևաբար երբ Աստծո կամքը մենք զոհաբերում ենք հանուն մեր կամքի, այստեղ է, որ մենք ընկնում ենք նյութապաշտության մեջ եւ մեզ թվում է, որ դե ոչինչ, Աստված կհամբերի, հիմա թող իմ կամքը լինի, Աստծո կամքը հիմա կարևոր չի, թող իմ կամքը հիմա լինի, Աստված մի քիչ կհամբերի, մինչև որ ես կորոշեմ ինչ որ կերպ իմ կյանքը փոխել։ Մենք պիտի հասկանանք մի բաց ճշմարտություն, որ Աստծո կամքը ոչ թե Աստծո զորության դրսևորումն է, Աստծո կամքը աստվածային սիրո դրսևորումն է։ Աստծո կամքի զորությունը այդ աստվածային սերն է։ Ու որի դեմ չի կարելի պայքարել, որի դեմ չի կարելի կռիվ տալ։ Գամաղիելը նաև սա հասկացավ եւ սա ցույց տվեց Ատյանում ներկա մարդկանց։ Ուրիշ բան է, երբ որ ինչ-որ մեկը քեզ օրենքներ է պարտադրում, իր ուժն է թելադրում, դու ընդդիմանում ես։ Ուրիշ բան, երբ որ մեկը ինչ-որ մեկը քեզ սիրում է։ Այդ սիրու դեմ ինչու պիտի պայքարես, կամ ինչու ես պայքարում, եթե այդ սերը անկեղծ է, բնականաբար։ Ինչ կարիք կա այդ սիրո դեմ պայքարելու, ամենամեծ անմտությունն է։ Հիմա մեր խնդիրը ո՞րն է Աստծո կամքին հակառակվելու։ Մեր կամքը դրսևորելը, այսինքն ապրել անհավատի կյանքով։ Ապրել այնպես, ինչպես որ մեր հաշվարկներն են մեզ առաջնորդում, ինչպես որ մեզ է հարմար։ Բայց մենք չպիտի մոռանանք նաև մեկ ուրիշ կարևոր ճշմարտություն,
որ մենք պատասխանատվություն ունենք ոչ միայն մեր, այլ մեզ շրջապատող իրականության հանդեպ, իմ կողքը գտնվող մարդու հանդեպ, դիմացինի հանդեպ։ Եվ այս պատասխանատվությունը քրիստոնեական կյանքի ամենակարևոր պայմաններից մեկն է, ինչը մենք շատ հաճախ մոռանում ենք։ Ուրեմն իրական ազատությունը կամ Աստծո կամքի դրսևորումը մեր կյանքում մեզ առաջնորդում է բարիք գործել եւ բարությամբ ապրել։ Սա է, ազատությունը մեզ չի տրվել նրա համար, որ ինչ ցանկանանք, այո, մենք կարող ենք Աստծուն էլ մերժել, այդքան ազատ ենք, բայց ազատությունը, որ Աստված իբրև շնորհ տվել է մեզ, չի տվել նրա համար, որ մենք չար բան անենք, թե բարի գործ անենք։ Այս ընտրության համար չի։ Աստված մեզ այդ ազատություն տվել է բարին ընտրելու, Աստծուն ընտրելու եւ այդ ազատությամբ ստեղծագործ կյանքով ապրելու, որովհետեւ մեկ բանը, երբ որ դու հավատում ես Աստծուն, մեկ ուրիշ բան է, որ այդ հավատքը կենթանանում է, այդ հավատքը պտղաբեր լինելու համար շատ կարևոր է, որ դու այդ ազատությունը դրսևոր, ազատությունը այդտեղ պիտի դրսևորվի, ոչ թե լավ գործ անեմ, թե վատ արարք անեմ, այստեղ չի մարդու ազատությունը, որտեղ երբ որ մարդը արդեն ընտրում է չարը, իր ազատ ճակերտավոր իր ազատ կամքով, այդ պահից ինքը դառնում է չարի գերին, ինքը կորցնում է այդ ազատությունը, բարին գործելու ճանապարհին, բարին գործելու ընթացքի մեջ մարդը երբեք իր ազատությունը չի կորցնում, ընդհակառակը իր ազատությունը այլ ավելի մեծանում է, որովհետև զուգահեռ մեծանում է պատասխանատվությունը։ Չարը ընտրելու մեջ չկա պատասխանատվություն։ Մենք ընտրում ենք, չարը գործում ենք ու չկա պատասխանատվություն։ Չենք ուզում այդ պատասխանատվությունը վերցնենք։ Այս պահից է, որ մենք արդեն դադարում ենք լինել ոչ ազատ։ Աստծո կամքի դրսևորումը նաև բնականաբար, հա, յուրաքանչյուրիս կյանքում կախված է մեր կամքի դրսևորում, մեր կամքի դրսևորումից, այսինքն մենք կուզենք ընտրել, թե չենք ուզի։ Այստեղ ինչքանով մենք ճիշտ որոշում կկայացնենք, բայց մեր կամքի դրսևորումը ծաղկում է եւ պտղաբեր է Աստծո կամքի թագավորության մեջ, այսինքն հավիտենականության մեջ, երբ որ մեր կամքը ընտրում է հավիտենականությունը, այստեղ է մեր կամքը դառնում լիարժեք եւ մեր կամքը իրականում դառնում ազատ։ Եթե մեր կամքը ենթարկվում է նյութական օրենքներին, այս աշխարհի օրենքներին, ուրեմն չի կարող այդ կամքը երբևէ լիարժեք լինել։ Մեր կամքը այս դեպքում աղճատվում է։ Իսկ Աստծո կամքը այդ օրենքներ չեն, ինչպես որ մենք շատ հաճախ պատկերացնում ենք։ Աստծո կամքը այսպես օրենքների հավաքածու չէ։ Աստծո կամքը այն սերն է, բարությունն է, Աստծո զոհաբերությունն է, որը որ մենք գնահատում ենք, որը որ մենք արժևորում ենք, փորձում ենք գնահատել եւ արժևորել եւ այդ ճանապարհին ամուր կանգնելով փրկության առաջնորդվել։ Որովհետև երբ որ մեզ թվում է, թե Աստված խնդիր է դրել մեզ ինչպես այսպես օրենքներով առաջնորդել, մենք էլ օրենքները կատարում ենք, ասում ենք, ու մեզ թվում է, թե մենք Աստծուն լավություն ենք անում, երբ որ մենք օրենքներ ենք կատարում։ Մեր խնդիրը օրենքներ կատարելը չի։ Մեր խնդիրը այդ օրենքներից ավելի բարձր կանգնելն է։ Մեր խնդիրը մեր կամքը հանուն Աստծո կամքի զոհաբերելն է։ Այդ չի նշանակում դառնալ կամազուրկ։ Այդ նշանակում է քո կամքը հավիտենականության մեջ դրսևորել, ոչ թե նյութական աշխարհի եւ աշխարհի կանոնների մեջ զոհաբերել կամ աղճատել սեփական կամքդ։ Եթե ես ասում եմ, չէ, ինչ որ ուզում եմ, այն էլ անում եմ, դառնում եմ հարբեցող։ Ես ազատ մնացի, իհարկե ես իմ ազատությունը կորցրեցի։ Ես դառա գերին այդ արատի կամ այդ մեղքի։ Այդտեղ ինչ ազատության մասին է խոսքը։ Իսկ փորձեք մտովի պատկերացնել, բարիք գործելիս, մարդկանց շատ սիրելիս, մարդկանց օգնելիս, մարդկանց կարեկցելիս, մենք ինչքան ազատ ենք, ինչքան անսահման ազատ ենք, կարելի է դա պատկերացնել։ Ամենապահ շատ հեռու մի գնացեք, ձեր ծնողին ինչպես եք սիրում, վստահ եմ, որ անկեղծ այդ սերը, լիարժեք այդ սերը, իրական այդ սերը, երեխայիդ ինչպես ես սիրում, կյանքիդ գնով։ Ու տեսեք այդ սիրո մեջ ծնողի հանդեպ, երեխայի հանդեպ ինչքան ազատություն կա։
ու ինչքան պատասխանատվություն կա, ու ինչքան անելիք կա։ Հրաշք եք ուզում, այս ամենամեծ հրաշքը։ Այդ սերը, այդ ազատությունը, այդ անելիքը, այդ պատասխանատվությունը, այդ ամեն ինչը, որ համախմբված է սիրով, այստեղ է մեր իրական ազատությունը։ Երևի թե այսքանը, այս հատվածի եւ այս գլխի հետ կապված, եթե ունեք հարցեր, խնդրեմ։ Լավ, եթե չկան, փորձենք նաեւ էլեկտրոնային տարբերակով նայել, տեսնենք մեզ հարցեր ուղղել են թե ոչ։ Հա, կար։ Հա, Եվա։ Որովհետև յուրաքանչյուր մանկան մեջ Քրիստոս է բացահայտվում։ Որովհետև յուրաքանչյուր մարդ ունի Աստծո պատկերը, չէ։ Ամեն մարդ ունի Աստծո պատկերը, իսկ մանուկները, երեխաները առավել եւս Քրիստոսի օրինակն են կամ Քրիստոսի պատկերն են այն իմաստով, որ ավելի անմեղ են, ավելի մաքուր են, ավելի պարզ են։ Այո, ընդունել, հիմա մարդուն ընդունել ի՞նչ է նշանակում։ Ես չգիտեմ ոնց բացատրեմ, ինչ է նշանակում մարդուն։ Մարդուն նշանակում է սիրել, ճանաչել, ուզենալ այդ մարդու հետ շփվել, ուզենալ այդ մարդու հետ հարաբերություններ ձևավորել։ Ամեն մարդուն մենք տարբեր կերպ ենք ընդունում։ Մարդուն ընդունել կամ որևէ մեկին ընդունել նշանակում է այդ մարդուն ճանաչել, ընդունել այնպիսին, ինչպիսին ինքը կա։ Մեկ հարց ունենք ոնց որ թե, եթե մարդ հավատա, որ օրինակ բաժակը դրված իր տեղից մոտավորապես սա է միտքը, որ եթե բաժակը դրված է սեղանի վրա եւ եթե մարդը շատ հավատա, որ այդ բաժակը կշարժվի, արդյոք իրականում կշարժվի, թե հավատքի մեջ պետք է նաեւ խելամիտ լինել։ Կարծում եմ հարցի վերջին հատվածը այս հարցի պատասխանն է։ Հավատքի մեջ պետք է այո խելամիտ լինել, որովհետեւ սեղանի վրա դրած բաժակը, ինչի պետք է ես հավատամ, որ այդ բաժակը պետք է շարժվի։ Այսինքն այդ նշանակում է փորձել Աստծուն։ Պարզապես եթե մեր հավատքը նրա համար չի, որ մենք փորձենք Աստծուն։ Այո, Քրիստոս ասեց, որ եթե հավատք ունենաս, այս լեռանը ասես ընկիր ծովը, քեզ կհնազանդվի, բայց մեր խնդիրը այդ լեռը ծովը գցելը չի։ Այդ բառացի պետք չի հասկանալ եւ պետք չի այսպես մեր նպատակը, մեր հավատքի նպատակը այդ սարը կամ լեռը ծովը գցելը չի։ Այդ սարը իր տեղում պիտի մնա, ծովը իր տեղում։ Ամեն ոք իր տեղն ունի։ Քրիստոս պարզապես ուզեցավ ասել, որ մեր հոգու քարացած լեռները պիտի շարժվեն ու քանդվեն։ Այդ մեղքը, չարի չարությունը հավատքով սա է, որ մենք պիտի անենք։ Մեղքի այդ ժայռը կամ բլուրը պիտի գցենք Աստծո ողորմության ծովը, եթե ավելի պատկերավոր կարելի է ձևակերպել։ Ինչպես տարբերել իրական եւ աղանդավորական Աստվածաշունչը։ Շատ պարզ, սովորաբար Աստվածաշնչի տիտղոսաթերթին պետք է նայել, յուրաքանչյուր Աստվածաշունչ ունի տիտղոսաթերթ, ինչպես ասենք իմ ձեռքի տակ եղած Աստվածաշունչն է, որտեղ որ տիտղոսաթերթում նշվում է Մայրաթոր Սուրբ Էջմիածին Հայաստանի Աստվածաշնչային ընկերություն։ Այսինքն եթե նշված է Մայրաթոր Սուրբ Էջմիածինը այս տիտղոսաթերթում, դա ուրեմն մեր եկեղեցու հրատարակած Աստվածաշունչն է։ Եհովայի վկաների Աստվածաշունչը շատ ավելի հեշտ է տարբերել, որովհետև Եհովայի վկաների տպագրած Աստվածաշունչը տիտղոսաթերթում լինում է այսպիսի հապավում ՆԱԹ, որը նշանակում է նոր աշխարհի թարգմանություն։ Եթե կկարդաք որևէ Աստվածաշնչի տիտղոսաթերթի վրա այդ ՆԱԹ հապավումները կամ կարող է հապավումով չլինի, ամբողջական գրվի նոր աշխարհի թարգմանություն, դա միանշանակ ուրեմն Եհովայի վկաների թարգմանությունն է եւ երբևէ չի կարելի այդ Աստվածաշունչը ընթերցել, որտեղ այնտեղ շատ բաներ աղավաղված ու վերախմբագրված են, բառեր են փոխված եւ այլն։ Բողոքական եկեղեցին էլ ունի տարբեր հրատարակություններ, ասենք շատ հայտնի, այսօր շատ հաճախ մարդկանց ձեռքին պտտվող այդ տեսած կլինեք կապույտ կազմով Գեդեոն հրատարակությունը, որը բողոքականների հրատարակությունն է, թեև դա միակը չէ, էլի կան տարբեր հրատարակություններ,
Սուրբ երրորդություն, հրատարակչություն, այսպես տարբեր անուններով կան։ Հիմա ես գուցե այդ բոլոր անունները հրատարակչությունների չեմ կարող հիշել, բայց ոչ թե որ սխալ են, այլ անհաջող թարգմանություններ են։ Օրինակ տեսեք, շատ հաճախ մարդիկ գալիս են մեզ դիմում են, ասում են՝ «Տեր այր, այս ինչ հատված Աստվածաշնչի չեմ հասկացել»։ Ես ասում եմ, այս մյուս Աստվածաշունչն եմ բացում, ասում եմ, այդ նույն հատվածը այստեղ կարդացեք։ Մարդիկ կարդում են եւ ասում են, ես էլ հարց չունեմ, որտեղ շատ ավելի պարզ է, շատ ավելի հստակ է թարգմանությունը, այլ բողոքականների հրատարակած սուրբ գրքերի հիմնական խնդիրը դա է, որ խրթին է թարգմանությունը ու երբեմն շատ ավելի հաճախ անհասկանալի։ Բայց շատ եթե ես այս բան չկարողանամ բոլոր բողոքական հրատարակությունները հիշել, շատ բարձ ձև կա։ Տիտղոսաթերթի վրա պարզապես պետք է նայել Մայր Աթոռի անունը, եթե հիշատակված է, կարող եք հանգիստ այդ Աստվածաշունչը վերցնել։ Ինչի են քահանաներին Տեր Հայր ասում։ Սա էլ են հերթական հարցերից է, որ ես խոսքի սկզբում ասեցի, որ անընդհատ մենք այս մասին առիթ ենք ունենում խոսելու, բայց ամեն դեպքում էլի կարիք կա։ Փորձեմ շատ պարզ եւ շատ ավելի հակիրճ։ Մի օր այսպես աղանդավորի հետ զրույցի ժամանակ էլի այս նույն հարցն է ինձ տալիս, ինչի են Տերը մեկն է եւ այլն եւ այլն եւ այլն։ Ինչի են ձեզ Տերով դիմում։ Ասում եմ, քո հայրիկին դիմում ես հայր։ Ասում է, այ, ասում բան չես դիմում։ Չէ՞ որ այդ նույն Աստվածաշնչի այդ նույն հատվածում, որտեղ ասում է Տերը մեկն է, ուրիշ Տեր չունենաք, ձեր հայրը մեկն է, երկնավոր հայր, ուրիշ հայրեր չունենաք։ Այնտեղ նաև հայրերի մասին է ասում, որ որևէ մեկ ուրիշին հայր մի կոչի։ Ասում ինչ ես քո հայրիկին, ասում հայր։ Ասում է դա ուրիշ է։ Կներեք, եթե մենք տառակերությամբ ենք առաջնորդվում, ինչի է ուրիշ։ Բառացի գրված է։ Այնտեղ գրված է, սկզբում գրած է Տեր մի ասեք ոչ մեկին, որտեղ ձեր Տերը երկնքում է եւ հայր մի ասեք ոչ մեկին։ Բառացի գրված է։ Ինչն է այստեղ անհասկանալի։ Ուրեմն դու էլ քո հայրիկին պիտի հայր չդիմես։ Չընդունես կամ չդիմես։ Ինչի ես դիմում։ Հետևաբար, խնդիրը այստեղ ինչն է։ Նախ այդ գիտեք, այդ ընդամենը բացատրություններ են, ընդամենը, այսպես խուսանավելու բացատրություններ են ընդամենը։ Ինչի մասին է խոսքը, նախ այդ հատվածում այդ պատգամը տալիս է, որ ոչ մեկին հայր մի կոչի կամ ոչ մեկին Տեր մի կոչի, ինքը ընդամենը նկատում է հրեա ռաբիներին։ Քրիստոս նկատում է հրեա ռաբիներին, որոնք իբրև ժողովրդի հայր, իբրև ժողովրդի Տեր, բայց իրենք այդ կոչմանը արժանի չէին։ Հիշում եք, չէ, ասում է դուք չեք գնում դեպի փրկություն, ժողովրդին էլ թույլ չեք տալիս մտնի երկնքի արքայություն։ Դուք չեք մտնում արքայություն, ժողովրդին էլ արգելում եք, ճանապարհը փակում եք, թույլ չեք տալիս։ Բայց սիրում եք, որ ձեզ հայր տիտղոսով դիմեն, վարդապետ տիտղոսով դիմեն, Տեր տիտղոսով դիմեն, հա, այդ բանը կա։ Քրիստոս սրա մասին էր խոսում, որ ուրիշներին, այսինքն այս օրինակը ձեր աչքի առնում, իրենց հայր մի կոչեք, ձեր իրական հայրը, ձեր իրական Տերը երկնքում է։ Խոսքը սրա մասին է։ Իսկ ինչ վերաբերում է հոգևորականներին Տեր հայր կոչելուն, ես Տեր եմ իմ հոտին, ես ոչ թե աշխարհի Տերն եմ կամ մարդկանց Տերն եմ, ես Տերն եմ ինձ հանձնված հոգևոր այդ հոտին, մարդկանց, որոնց համար ես պատասխանատու եմ։ Տեր եմ որպես պատասխանատու, Տեր լինել քրիստոնեական գիտակցության մեջ, Տեր լինել չի նշանակում հրամաններ տալ, Տեր լինել նշանակում է ծառա լինել, պատասխանատվություն վերցնել։ Չէ՞ որ այսօր իմ խոստովանազավակի կամ հավատացյալի մեղքերի համար ես էլ եմ պատասխանատվություն կրում։ Բնականաբար ես Տեր եմ եւ նաեւ հոգեվոր հայրն եմ, բայց նույն ձևով Պողոս Արաքյալն էլ չէ, ասում է ես ձեր հոգեվոր հայրն եմ։ Իր նավարակելական թղթերի մեջ, բայց ո՞նց է որ Պողոս Արաքյալը իրեն ասում է ես ձեր հայրն եմ։ Իր հավատացյալներին, իր համայնքին, որտեղ ինքը քրիստոնեություն է, ինքը չէ լսել Քրիստոսի պատգամը, չէ լսել Քրիստոսի կոչը։ Հետևաբար պետք չէ այդպես տարակերությամբ առաջնորդվել, ես Տեր եմ ընդամենը այն առաքելությանը, այն հոտին, որին իբրև հովիվ կոչված եմ եւ կարգված։ Ինչպես շփվել աղանդավորների հետ կամ պայքարել նրանց դեմ։ Աղանդավորների դեմ պայքարել պետք չի, պետք է լինել ավելի ուժեղ, մենք մեր հավատքի մեջ, աղանդավորների հետ շփվեք որպես
Սովորական մարդիկ ինչ է եղել ամեն դեպքում անկախ նրանից ինչի են հավատում, ինչի չեն հավատում, ման վառում են, խաչանում են, թե չեն անում, մարդ են եւ պետք է սիրել բոլորին։ Մերժելով այն գաղափարները, այն պատկերացումները, հոգեվոր որ իրենք ունեն, բնականաբար մենք մերժում ենք իրենց ուսմունքները, որովհետեւ դրանք բոլորը հակաքրիստոնեական են, բայց մարդուն մենք չենք կարող մերժել։ Մարդը հիմա որոշակի այսպես սխալների ու շեղումների մեջ է, որին պետք է սիրով մենք կարողանանք նաև հետ բերել եւ ամենակարևոր պայմանը ոչ թե գնալ աղանդավորների հետ պայքարի մեջ մտնել, դու այսպես ես ասում սխալ է, հետո ինքը բերի որոշակի այսպես արգումենտներ քեզ փորձի ասել, որ դու սխալ ես եւ այլն եւ այլն, ընդամենը ձեր հավատքը ցույց տվեք, ձեր օրինակը ցույց տվեք, ձեր սերը ցույց տվեք, որտեղ ոչ մի աղանդավորների մոտ սեր չկա։ Այդ սերը այսպես ամերիկյան ժպիտներով ընդամենը քողարկված արտահայտված սերն է, ընդամենը արտաքինը դրանից են կողմ կա ագրեսիա, կա չարություն, կա անհանդուրժողականություն բոլոր աղանդավորների մոտ առանց խտրականության, որ աղանդի անունը հիմա կտակ, ես համաձայն կստորագրեմ դրա տակ։ Կարծեք թե այսքանը, հա? Այսինքն չհասկացա։ Ով է մեջբերում արել։ Աստծո խոսքի մեջ, հա, աստվածաբանական մեջ, որ ներդիրներով ինքնից կարող է դժվարանում են հարցս ճիշտ ձևակերպել, բայց ասում է Աստված ասեց բոլոր դեզերական ժողովուրդները իմն են, այսինքն մենք ինչու չենք ընդունում։ Աստված նման բան չի ասել։ Դեզերական ժողովների մասին Աստվածաշնչում որևէ նման բան չկա։ Ընդունեցինք երրորդը, չէ՞, Այո։ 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 Չէ, որտեվ Քաղաքեդոնի ժողովը սխալ որոշումներ կայացրեց, մենք չընդունեցինք, շատ պարզ է։ Մենք չընդունեցինք։ Այո, կաթոլիկները ընդունում են, ուղղափառները ընդունում են, մենք չենք ընդունում, որտեվ մենք համաձայն չեղանք այն թեզերի եւ այն որոշումների հետ, որոնք եղան այդ ժողովի ժամանակ, ընդամենը դա։ Ավետարանականները հակաքրիստոնեական են թե ոչ, ավետարանականները չի ասի հակաքրիստոնեական են, բայց Հայաստանում ավետարանական եկեղեցին աղանդ է։ Ավետարանչական չկա, կա ավետարանական սխալ ձևակերպում է, մարդկանց մեջ մտած, ավետարանչական որպես այդպիսին եկեղեցի չկա, կա ավետարանական եկեղեցի։ Դա բողոքականն է։ Այո։ Բանը դրանք վեղապարի մոտ են գնացել։ Չեն գնացել։ Բայց նկար տեսել եմ ես ինձ։ Կներեք, կարող է Եվրոպայից կամ եվրոպական ավետարանական եկեղեցներից առաջնորդներ կամ հովիվներ կան դիվանագիտական կամ երկխոսության առումով շփվեն, բայց հիմա դա վեհապարը կարող է նաև մուսուլմանների իրենց այդ կրոնի առաջնորդի հետ շփվի, հանդիպի, բայց դա չի նշանակում, որ մենք նույնն ենք, մեկ ենք եւ այլն, կամ մենք իրար հետ առհասարակ հոգեվոր առումով կապ ունենք։ Կարող է լինել երկխոսություններ, կարող է լինել շփումներ, դա նորմալ է, բայց հիմա չի նշանակում, որ մենք մեկս մյուսի գաղափարական առումով մեկս մյուսին համակիր ենք։ Իսկ մյուս աղանդների հետ տենց աղանդների հետ որևէ շփում չունի հայ եկեղեցին։ Որևէ աղանդի հետ։ Նկատի ունեմ այդ մակարդակի վրա։ Նույնիսկ այդ մակարդակի վրա չկա։ Մենակ իրանց հետ ասեն որոշ դիվանագիտական։ Այո։ Երկնքի արքայությունը այս մանուկների համար է, բայց մեր եկեղեցին ասում է, որ երեխան ադամական մեղքով է ծնվում ու եթե մկրտված չլինի, չի փրկվի։ Այո, այստեղ երկնքի, երբ որ ասում ենք երկնքի արքայությունը նման է մանուկներին կամ ասում ենք, որ մանկան նման պիտի լինես ավելի ճիշտ, որ մտնես երկնքի արքայություն, այդ չի նշանակում, որ մենք այդ նշանակում է, որ մենք ընդգծում ենք մանկան անմեղությունը, մանկական սրբությունը,
որը մարդկանց համար այն որակն է, որով որ մարդը, որը որ կարևոր պայման է, որ մարդը երկնքի արքայություն ժառանգի։ Այնտեղ ընդհանրապես մանկան օրինակն է, մանկան անմեղության օրինակն է, որ բերվում է, իսկ յուրաքանչյուր մարդ ծնվում է այո ադամական մեղքով եւ որը որ մաքրվում է մկրտության խորհրդով։ Դրանք մեկը մյուսի հետ բնավ կապ չունեցող բաներ։ Այսինքն մենք երբ որ ասում ենք երեխան ծնվում է ադամական մեղքով, մենք չենք ասում այդ երեխան ինքն է մեղք գործել կամ նսեմացնում ենք երեխայի հանգամանքը։ Միևնույն է երեխան անկեղծության, ազնվության, մաքրության, սրբության խորհրդանիշ կա եւ մնում է անկախ ամեն ինչից։ Ես ունեմ շատ ընկերներ, որոնք ուրիշ եկեղեցի են գնում, չեմ ուզում ասել աղանդավոր, նրանց հավատն էլ շատ ուժեղ է, կան նաև առաքելական եկեղեցուց, որոնց մասին նույնը չեմ կարող ասել։ Գիտեք, այստեղ շատ կարծում եմ այս ձևակերպումը, որ աղանդավոր կամ այլ կրոնական կազմակերպության հարող մարդիկ շատ ավելի ուժեղ հավատք ունեն, գիտեք այդ հավատքը, եթե այդ նույն մոդելը հոգևոր կյանքի դրսևորվի հայ եկեղեցում, ինչը իհարկե անընդունելի է, այստեղի հավատացյալներն էլ կունենան այդպիսի ձեր պատկերացրած ուժեղ հավատքը, որտեվ այստեղ եթե մարդուն զոմբիացնում ես եւ ուղեղի լվացում ես անում եւ մարդուն տալիս ես հստակ օրենքներ, որ այսպես պիտի առաջնորդվես, այդ մարդու կերպարի մեջ դու կտեսնես ուժեղ հավատքի օրինակ, բայց դա ընդամենը օրինակ է եւ արտաքին է, իրականում դա ուժեղ հավատքի հետ բացարձակ կապ չունի, որովհետեւ նույն այդ աղանդավորները սովորաբար կարող են իրենց այսպես խիստ կեցվածքով կամ օրինապահ կեցվածքով հասարակության մեջ դրսևորել, բայց այն որ ասում են տակից շատ ուրիշ այսպես կյանքով ապրեն եւ դրա օրինակները բազմաթիվ են։ Պարզապես այստեղ այո մեր եկեղեցում կան հավատացյալներ դրան հակառակ, որ քրիստոնյա կոչմանը գուցե արժանի չեն։ Մենք այդ մարդկանց չենք ասում, որ մեր եկեղեցու հավատ, թեև ինքը իրան կարող է համարել հայ եկեղեցու հետևորդ, բայց մենք ասում ենք, որ դու արժանի չես այդ կոչման, ուրեմն պիտի արժանի լինես։ Իսկ ով ասեց, որ եկեղեցին սրբերի հավաքածու է կամ սրբերի հավաքման վայրն է։ Եկեղեցին մեղավոր մարդկանց համախմբումն է։ Եվ որևէ մեկը սուրբ չենք։ Ես էլ եւ որևէ մեկ ուրիշ հավատացյալ կարող է ունենալ եւ ունի սխալներ։ Եվ այստեղ ով է որոշում, ով ուժեղ հավատք ունի, ով թույլ հավատք ունի։ Նախ այդ ձևակերպումը շատ վտանգավոր է եւ ասել, որ աղանդավորները ուժեղ հավատք ունեն, հայ եկեղեցու հետևորդները ավելի թույլ հավատք ունեն, այդ ով է ձեզ իրավունք տվել մարդկանց հավատքը չափելու։ Այդ ոչ մեկ չի կարող անել ու դա անկեղծ շատ վտանգավոր գործ է։ Նույնիսկ մենք հոգեվորականներս երբևէ որևէ մեկի հավատքը չենք չափում։ Ամեն մարդ ինքը գիտի իր հոգու խորքում ինչի է հավատում, ում է հավատում եւ ինչքան է հավատում։ Բա ավետարանականների հետ ինչպես պիտի ապրենք երկնքում։ Գիտեք, մենք երկնքում կապրենք բոլորի հետ համերաշխ ու խաղաղ, չգիտեմ այս հարցին անկեղծ ինչպես պատասխանեմ։ Հուսով եմ, որ ավետարանականները երկնքում իրանց քարոզը չեն շարունակի անել, ավելի խաղաղ կլինենք, ավելի հանգիստ կլինենք։ Իսկ երբ մահացածի համար աղոթում ենք, կարող ենք իրեն փրկել աղոթքով։ Այս հարցն է շատ հաճախ աղանդավոր, որտեղ աղանդավորները չեն ընդունում հոգու հանգստության համար աղոթքը, հոգու հոգեհանգիստը, առասարակ սրբերի բարեխոսությունը, մենք չենք աղոթում մեր ննջեցյալների համար եւ ասում, որ այս մարդը հաստատ կփրկվի։ Եթե աղոթեցինք, ուրեմն միանշանակ կփրկվի, որտեղ շատ հաճախ մարդիկ մեզ հակադարձում են ասելով, որ բա եթե մարդը այսքան մեղավոր կյանքով ապրել է, չի ապաշխարելու, մահացել է, ու մենք հիմա իր համար մի հատ աղոթք ենք անում, ինքը փրկվում է։ Իհարկե մենք չենք որոշում այդ մարդը կփրկվի թե ոչ, ոչ էլ մեր աղոթքն է որոշում։ Մենք մեր ննջեցյալների համար աղոթելով ցույց ենք տալիս մեր սերը նրանց նկատմամբ եւ ի ցույց ենք դնում մեր հավատքը, որ մարդկանց հոգիները անմահ են։ Հոգեհանգստյան իմաստը սա է, որ հոգին անմահ է եւ մենք էլ սիրում ենք մեր ննջեցյալներին։ Հիմա ասենք թե մարդը չի մահացել, իմ բարեկամն է, իմ սիրելի մարդն է,
գնացել է օտար աշխարհ, ասենք Եվրոպա, Ամերիկա, կարոտում եմ, աղոթում եմ իր համար։ Դա իմ սիրո դրսևորումն է, աղոթում եմ, որ Աստված իրեն անփորձանք պահի կամ չգիտեմ, հաջողություն պարգևի եւ այլն։ Հիմա նույնը մեր ննջեցյալների համար, մեր աղոթքը հոգեհանգստյան, մեր նախնիած նկատմամբ մեր սերն ու հարգանքն ու խոնարհումն է, ընդամենը։ Ինչպես կբացատրեք, որ Քրիստոսի ընտրյալ ազգը մուսուլմանական է, ինչու է հենց Իսրայել ընտրվել ընտրյալ ազգ։ Կներեք, բայց Իսրայելը մուսուլման չի։ Ես չգիտեմ, այս հուդայականություն, մովսիսականություն, բայց իրենք մուսուլման չեն, այս ամենամեծ թյուրիմացությունն է եւ ապատեղեկատվությունը, չկա նման բան։ Մուսուլմանության հետ կապ չունեն հրեաները բացարձակապես։ Ոնց որ թե հարցերը կարծեք թե այսքան էին, աղոթենք։ Պահպանիազ մեզ Քրիստոս Աստված ընթովանիավ սուրբ եւ պատվական խաչիկո, փրկյա ազատյա հերևելի եւ հաներևույթ թշնամվույն արժանավորյա գոհությամբ փառավորել Սայր եւ Զորթի եւ Սուրբ Հոգի այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Եղավ։